Պետարան։ Սկսենք, պարոն Հարությունյան։ Սկսենք։ Սկսում ենք, լավ։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին ես զրուցելու եմ պարոն Արա Հարությունյանի հետ, երկար ժամանակ չէինք զրուցել, բայց շատ կարևորագույն իրադարձություններ են տեղի ունենում և վստահաբար դեռ տեղի են ունենալու և կարիք հանդիսացավ ձեր մեկնաբանություններ, ձեր վերլուծություններ լսելու, պարոն Հարությունյան։ Հունվարին Միացյալ Նահանգներում նախագահական պաշտոնի այսպես վերադարձավ Թրամփը, արդեն երկրորդ ժամկետով։ Դու լրիվ իր վարքագիծը գոնե հրապարակային տարբերվում է առաջին ժամկետից։ Ռուսների հետ բավական այսպես արագ բանակցություններ սկսվեցին հարաբերությունների վերականգնման։ Եթե այսպես պարզ հայացքով նայես, տպավորություն է, թե կարելի է տպավորություն ստանալ, որ Սասնա ծռերը կամ այստեղ արևմտամետները ճիշտ են, որ Թրամփը բանը չեկիստ է կամ ԿԳԲ-ի գործակալ։ Հիմա որպեսզի մենք այդ ազդեցության տակ չընկնենք, ես խնդրեցի ձեզ նաև ձեր վերլուծությունը լսել։ Ինչ օրակարգով է ըստ էության եկել Թրամփը և ինչ է հիմա անում ինքը և ինչ են բանակցում, ինչ կստանան ռուսների հետ այս հարաբերությունների կարգավորման գործընթացից, խնդրեմ։ Այդ նման հարցերը քննարկելիս առաջինը պետք է հասկանալ տրամաբանությունները։ Ամերիկայի տրամաբանությունը, Եվրոպայի տրամաբանությունը, նախագահի տրամաբանությունը, Թրամփ անհատի տրամաբանությունը։ Այդ տրամաբանությունների համատեքստում, եթե քննարկելու լինենք, պետք է դիտարկել ով ինչ ա ուզում։ Տրամաբանությունները սուբյեկտներից են գալիս։ Թրամփը սուբյեկտ է, 78 տարեկան սուբյեկտ է, որի կյանքի հետագիծը պետք է անպայման լավ իմանալ, նոր Թրամփի մասին խոսել։ Պրոբլեմը նրանումն է, որ Ամերիկան դեմոկրատական խորքային պետության պատճառով, այսպես ասենք, անունը դնենք խորքային պետություն, իրականում դա դեմոկրատական կուսակցության էությունն էր, դուրս էր եկել բոլոր ուղեծիրերից, պետության, բան, վարքային, համամարդկային ուղեծրերից։ Ինչ որ կեղծիքների մի sense մեծ կույտ ունեին, մարդու իրավունքներ, թույլերի պաշտպանություն, հավասարություն, ժողովրդավարության տարածում աշխարհում մեկ, ու այդ կույտի միջոցով, այդ մտավոր աղբի միջոցով իրանք կարծում էին, որ աշխարհում դեռ հնարավոր է երկար մնալ ջրերեսին, բայց պարզվեց, որ դա այդպես չի, նյութական աշխարհը առաջ ընկավ։ Դոլարի դիրքերը սկսեցին վատանալ, ամերիկյան բիրժան սկսեց ցուցաբերել իր այլանդակությունները, ու այդ պայմաններում արդեն ինչ-որ մի բան պետք է փոխվեր։ Ու դա էր ֆանտաստիկ, որ այդ փոփոխությունների առաջնորդը եղավ ոչ թե, ասենք թե, երիտասարդ հասկացող մեկը, ասենք, նույն Մասկի տիպի որևէ մի գործարար, հարուստ, ասենք թե 400 միլիարդ չունեցող, գոնե մի 50 միլիարդ ունեցող, այլ ծերուկ է, ծերուկ ասեմ, Թրամփը, 78 տարեկան։ Այսինքն դա պատահականություն էր այդ առումով։ Շարունակությունը գալիս էր այդ Կամալա Հարիսը, նույն հնի արտահայտություններ իր բոլոր դրսևորումներով, իր ցինիկությամբ, տգիտությամբ, լոզունգներով, մյուս կողմն էր դատարկ։ Դրա համար ես չգնացի ընտրությունների, օրինակ։ Չես կարող, երկու վատի մեջ չի կարելի ընտրել։ Դու պետք է գոնե ինչ-որ քաղաքացի ես, դու պարտավոր ես քո արժանապատվությունը հաշվի առնես, նոր գնաս ընտրությունների։ Չի կարելի երկու հիմարի ընտրել, երկու սրիկայի, երկու ընտրությունը նրանում չի, որ դու պատուհասներից ամենափոքրին վերցնես։ Ոչ, դու պարտավոր ես քունը առաջ տանել, ոչ մեկին էլ տեղ չտալ։ Ես դա արեցի։ Ամերիկացիք, դե, իրանք այս կուսակցական հիստերիային սովոր դեմոկրատները վազեցին, որ անեն, մյուսներն էլ ասեցին, դե հերիք է այս հիստերիային։ Բերենք Թրամփին։ Թրամփն եկավ, նստեց օֆիսում ու իր խնդիրը ո՞րն է։ Հասկանալ, թե ինքն իր համար ինչ է պետք, եւ իր իշխանությունը որպես ամերիկյան քաղաքացի եւ նախագահ ինչու՞ն է կայանում, ինչ պետք է անի։ Սկսեց կողքերը նայել, տեսավ այնտեղ Գրենլանդիա կա գցած անտեր։ Այնտեղ Կանադա կա մեծ տարածք, որը բան ա, նենց լավ, էլի ծառներ են լիքը այնտեղ, ահռելի տարածք կա։ Եթե Կանադան ու Ամերիկան գումարես, արդեն անում է 18 միլիոն քառակուսի կիլոմետր, Ռուսաստանից 2 միլիոն ավել։ Եթե Պանամայի ջրանցքն էլ վերցնես, մենք դառնում ենք կալաբոք։ Այն ժամանակ մեզ ՆԱՏՕ-ն պետք չի, աշխարհը պետք չի։ Մենք շատ մեծ ենք, գեր, գեր, գեր տերություն ենք եւ ֆիզիկապես եւ մեր զենքով եղածով, դա մեզ բավարար է։ Այս նրա այդ տեսլականը, որ ես կարող եմ կողքերից այս հողերը վերցնել, այս հնարավորությունները վերցնել, արդեն ես իմ դիրքերը կարող եմ ապահովել, բոլորին զարմացրեց։ Եվրոպան սկսեց զարմանալ, ոնց թե բա մենք, բա մենք, ոնց թե այսքան ժամանակ մենք կայինք, ու այսինքն հին ծրագրերը, Ռուսաստանի դեմ հրահրված ուկրաինական պատերազմը, մարդու իրավունքները, այդ ամբողջ բանը, գունդը կեղծիքների մնաց մի կողմ։ Բայց Թրամփը այն փիլիսոփան չի։ Ինքը շատ տարօրինակ հետագծով է եկել։ Ինքը եկել է որպես բիզնեսմեն, որպես շոումեն, վերջում էլ Աստծու կողմից փրկված, ականջին կպավ, չէ՞ գնդակը։ Այդ մեծ բեռը կա իր հետևում, իր կյանքի անցած ճանապարհը կա, եւ այդ առաքելության հարցը կա, որ ես պարտավոր եմ ինչ-որ մի բան անել։ Ինչ վերաբերում է ռուսների հետ հարաբերություններին, դա շատ պարզ խաբելու սխեմա է։ Ինքը իր ամերիկյան փողերով է այդ պատերազմը տեղի ունեցել։ Արևմտյան աջակցությամբ է տեղի ունեցել։ Եթե խոսակցությունը մաքուր է, պետք է ինքը ասի, իր նախորդ կառավարությունն է սա արել, այս պատերազմի ակունքները պետք է հասկանալ, պետք է տեսնենք ոնց ենք լուծում։ Իսկ ինքն է եկել ասում, այնտեղ այդ էլեկտրակայանի հարց կա։ Շատ մարդիկ են զոհվում, իրար կոտորում են, շատ վատ է, շատ վատ է, էլեկտրակայանի հարց կա։ Իսկ ինչ վերաբերում է Գազային, 350 կիլոմետրի, քառակուսի կիլոմետրի վրա 2 միլիոն մարդ մորթելուն, իր աչքերը փակ են։ Այսինքն մարդ, որը տեսնում է մի կողմից Զապարոժիի ատոմակայանը որպես խնդրի լուծում, մյուս կողմից էլ չի տեսնում Գազայի սպանդը ու ցեղասպանությունը։ Այդ մարդուց տրամաբանական քայլեր մշտապես սպասել հնարավոր չի։ Այսինքն Մյուս կողմից պատերազմ է սկսում հութիների դեմ։ Հա, հութիների դեմ ու Իրանի դեմ։ Իրանական պատերազմը ամերիկյան պրոբլեմ չի, հրեական պրոբլեմ է, իսրայելական պրոբլեմ է։ Եթե դու մի կողմից պրո իսրայելական ես, սարսափելի նախորդ ժամկետում էլ մայրաքաղաքը սարքել, չէ, Երուսաղեմը։ Մի կողմից դու պրոիսրայելական ես, մյուս կողմից դու չեզոք ես ատոմակայանի միջոցով Զելենսկու հանդեպ, իսկ Զելենսկին ով է։ Հրեա, որը եկել է Ուկրաինան կործանելու, կարողացել է այնտեղ իր թիմը սարքել, որոնք ուկրաինացիներին, սլավոն ուկրաինացիներին սարքել են ռուսների թշնամի զոմբի։ Այսինքն, երբ որ բոլոր հարցերը սենց լավ դնում ես ամեն հարց իր տեղում, ստացվում է ասես մի փազլ չի, իրար կապված չեն դրանք, բոլորն իրար տարբեր են։ Եվրոպական էլիտային վերլուծելն է շատ դժվար, ովքեր են դրանք այդ կառավարությունները, այնտեղ չկան սուվերեն պետություններ, այնտեղ բաներ են, ֆունկցիոներներ են, որոնք հասել են իշխանության ժողովրդավարական ամերիկյան դեմոկրատական կուսակցության քարոզի միջոցով։ Բա մենք դեմոկրատ ենք, մեր երկիրը կլցնենք մուսուլմաններով, ու Գերմանիան առաջինն էր, չէ՞, լցրեց 6 միլիոն, մի ժամանակ 6 միլիոն էր թուրքերի քանակը Գերմանիայում, հիմա չգիտեմ ինչքան է։ Եվրոպան լցրեցին փախստականներով, հիմա Ջի Վենսը խելոք սիրուն տղա է, բոյով, բուսատով, նստած ասում է, գիտեք ինչ, եվրոպացիք հիմար են, իրենց չեն հասկանում, որ իրենց պետք է ինքնությունը պաշտպանեն, իրենց երկիրը չթողեն լցվի այլ ազգիներով ու մուսուլմաններով։ Ու ամբողջ զարմացած ծափահարում է, ինչ խելոք բան ասեց։ Բայց խելոք բան ասելը 30 տարի հետո, 50 տարի հետո խելոք բան ասելը խելոքություն չի, այդ արդեն մի քիչ աբսուրդային է։ Ես գիրք ունեմ գրած 2008 թվական, գիրքը նվիրված է այդ հարցին։ Ոչ մեկը չի առել, չի կարդացել, չի հետաքրքրվել։ Բայց որ 2025 թվին Ջի Վենսը ասում է այդ մասին, շատ հետաքրքիր է։ Այսինքն մեծ այլանդակ վիճակ է ստեղծվել աշխարհում կառավարման եւ մարդկանց միջև, խնդիրների ու իրական նպատակների պրոբլեմների միջև։ Աբսուրդային է, ինչ հարց ուզում ես վերցրու, աբսուրդ ես հասնելու։ Բարեջան։ Այդ առումով մեր հայկական միջավայրը վերլուծելն էլ իր զավեշտն ունի։ Քննարկում են անում, թե հեսա Ադրբեջանը բան անելու, կործանվելու է, կիսելու են։ Մեզ դրանից բան չի հասնի, բայց այնտեղ արի է գնալու։ Հեսա սենց, հեսան, լսեք, այդ դինամիկայի մեջ պրոցեսը եթե չկա, այդ հեսան ոնց է գալու։ Դե ամպրոպ էր, կայծակ էր, օդից ընկավ միանգամից, եկավ գերտերություն դարձած Ադրբեջանին ջնջխեց, կորցրեց, կերավ։ Ես ուրախ եմ, որ մենք խոսում ենք, որ չի կարելի այս ժողովրդին, գենոցիդի առաջ կանգնած ժողովրդին, որովհետև Գազայի օրինակը հնարավորություն է տվել արդեն աշխարհի մնացած բոլոր արյունարբուներին ինչ ուզես անեն։ Ոչ մի Տրամպ, ոչ մեկը չի կարող կանգնացնել մեկին, որը ուզենա արյուն թափել ներկա աշխարհում։ Չկա այդ ուժը։ Աշխարհը դառել է անտեր։ Դե դրան հաջորդեց Սիրիայում ալևիների ցեղասպանությունը, որը արևմուտքում անվանեցին ով ինչ ուզում անում է։ Պուտինի վրա հարձակվել է ամբողջ արևմուտքը, Պուտինը մարդկային պայքար է մղում, զինվորներով ուզում է հաղթի արևմուտքին։ Պետք է, գիտես ինչ, ուղեղը պետք է լրիվ մարդու անջատած լինի, որ 100 միլիոնանոց Ռուսաստանը, ռուսների Ռուսաստանը, իր ներսում 40 միլիոն այլազգիներ ու մուսուլմաններ ունեցող Ռուսաստանը կհաղթի 1 միլիարդից ավել արևմուտքին։ 500 միլիոն Եվրոպան է, 350 միլիոն Ամերիկան է, դե կլինի էլի 1 միլիարդ դարձավ։ Դու պետք է ադեկվատ լինես քո խնդիրներին, պետք է հասկանաս, օրինակ պետք է ասես, թե այս պատերազմն ինչու՞ն էր, Պուտին, ինչի՞ չես ասում այս պատերազմի իմաստը որն էր։ Այս պատերազմը ՆԱՏՕ-ն քո սահմանին չբերելն էր, ախպեր ջան, որ դու էդ ես որպես օրինակ բերում։ Օրինակը դա չի։ Այդ խնդիրներն էր, որ սրանք պրոբլեմներ ունեն, իրենց պրոբլեմները քո հաշվին են լուծում։ Ինչի՞ չես ասում քո ժողովրդին եւ այս ժողովրդին։ Ինչի՞ չես ասում, որ ես պաշտպանվելու համար չեմ կարող իմ ռուս ազգի ամբողջ սերուցքը կործանեմ։ Ես պետք է գերզենք օգտագործեմ։ Բացատրի արա, բայց եթե դու չես անում, այն ժամանակ սկսում ես մտածել, էս ինչ պատմություն է։ 14 թվին էլ դու Ասադի բանը, քիմիական զենքը վերցրեցիր ամերիկացիների պահանջով ու Ասադին սարքեցիր բան, իզգոյ։ Այսինքն մենք դառել ենք աշխարհի հարց լուծող գեր ուժեղների, իրական ուժեղներ չեն, դրանք դիրքով ուժեղացածներ են, ի պաշտոնե ուժեղացածներ են։ Գեր ուժեղների բանը, զոհը, ինչ ուզի, մեկ-մեկը կմտածի կանի, դա որպես նորություն ու հայտնագործություն էլ կներկայացնի։ Այսինքն պրոցեսների բաներ, պրոցեսների էությունները հիմնովին փոխվել են։ Առաջվա իներցիոն հիստերիային, ֆինանսա-ռազմական հիստերիային եկել է փոխարինելու մի քիչ սթափման ժամանակն է եկել։ Սթափվել ես, այն ժամանակ գնանք մի քիչ ավելի խորը։ Խաբարես այ աշխարհի ժողովուրդ, որ ամերիկյան բժշկությունը կազմում է իր բյուջեի 18%, 18.5%։ Խաբարես, որ ամերիկյան մեկ շնչին ընկնող բժշկական ծախսերը տարեկան կազմում են 13 800 դոլար։ Դու պատկերացնում ես, աղքատը չի ստանում, աղքատը ստանում է 11 000 օգնություն պետությունից, եթե չի աշխատում, բայց չի անում։ 14 000 դոլար ամերիկան ծախսում է մեկ մարդու առողջության վրա։ Այսինքն այս ու դա 5 անգամ ավել է ռազմական ծախսերից։ Այս հարցը ինչի ոչ մեկը չի քննարկում, չեմ հասկանում։ Ինտերնետում գրված թիվ է։ Ռուսները չգիտեք, հայեր չգիտեք, եվրոպացիք, աշխարհի մարդիկ չգիտեք։ Այսինքն նախապայմանները ազատ են, հասանելի են բոլորին։ Վերցրեք, անալիզ արեք, հաշվարկեք ու տեսեք, որ Ադրբեջանը չի կործանվելու, որ պրոբլեմը սրանում է, այն մի պրոբլեմը նրանում է, եվրոպական պրոբլեմը իրենց սուվերենության կորուստի մեջ է ու չինովնիկության իշխանություն վերցնելու մեջ է։ Ոնց որ Հայաստանի պրոբլեմը Թուրքի իշխանության գալն էր։ Ամեն ինչը թաքցված գլոբալ աշխարհ հնարավոր է։ Դրա համար չինացիք գլուխները կախ անցել են իրենց երկիրը սարքելու։ Գործարաններ կան, արդեն անմարդ են, բարի ջան։ Միայն ռոբոտներ են աշխատում։ Մութ է ցեխել։ Կուր ձևանալ այս լուսավոր դարում, դա հանցագործություն է, դա գիտություն չի։ Պարոն Հարությունյան, հիմա շատ ակտիվ քննարկվում է այդ Տրամպի առաջարկած 30-օրյա հրադադարը Ուկրաինայում։ Ռուսական կողմից հնչում են մտահոգություններ, որ դուք այս անգամ էլ մեզ կխաբեք, ոնց որ Մինսկ 2 պայմանավորվածությունների ժամանակ, ոնց որ Ստամբուլի ժամանակ, այ հրադադար կհաստատենք, սկսեք զինել բանին, Ուկրաինային։ Բայց հիմա վերջին Տրամպ-Պուտին հեռախոսազրույց, 2 ժամանոց հեռախոսազրույցից հետո տպավորություն է, որ այնուամենայնիվ ռուսները մի փոքր հետ քայլ են անում ու կարծեք թե հրադադարը, որը ոչ մի բան ոնց որ թե չի երաշխավորում, որ չեն զինելու Ուկրաինային, որ մնացածը չի լինելու, տեղի կունենա։ Ինչ է տալու այդ հրադադարը Ուկրաինային, Միացյալ Նահանգներին, ինչու է Թրամփը այդքան ուզում այդ 30 օրյա հրադադարին հասնել, որովհետև սկզբում Գազայի օրինակը բերեցիք եւ Գազայի հարցում էլ, այո, Թրամփը ասեց՝ պիտի կանգնացնենք պատերազմը, հիմա 2 ամիս հետո նոր թափով Իսրայելը ուղղակի ոչնչացնում է Գազայի ժողովրդին։ Միայն մեկ օրվա ընթացքում 400 մարդ է սպանել եւ հիմնականում քաղաքացիական անձանց, հա։ Ինչ է տալու այդ 30 օրյա բան հրադադարը Ուկրաինային։ Թրամփը ոչ միայն ասեց Գազայում կկանգնեցնեմ, այլ հիմա Թրամփը զբաղված է նրանով, որ Գազայի ժողովրդին սաղացնի աֆրիկյան երկրների վրա, Հորդանանի, Սիրիայի վրա։ Գազան 350 քառակուսի կիլոմետր է, այդ 350 քառակուսի կիլոմետրը Իսրայելի համեմատ 50 անգամ փոքր է։ Իսրայելի համար Գազան միգուցե մերձափնյա մասով ինչ որ իմաստ ունի վերցնելը, բայց դա ուղղակի բան է, իրանց բանը, ադիբուդի պես բան է, էլի ձեռի հետ անում են, զբաղացնում են, աշխարհը զբաղացնում։ 2 միլիոն մարդու գենոցիդով իրանք թքած ունեն, որովհետև գիտեն աշխարհը չի հասկանում այդքան բան։ Հիմա գամ 30 օրվա այդ դադարին։ Թրամփը երբ որ մեջտեղ ընկավ, ասեց՝ ես հիմա կխոսեմ, էս կանեմ, են կանեմ, դա իր հարցերն էր լուծում անձնական, ինքը 100 օրվա հաշվետվության խնդիր ունի, ինքը կներկայանա ամերիկացիներին, կասի՝ պատկերացնում եք, ես մի հատ հեռախոսը վերցրեցի, իմ ասածն արեցին։ Տեսեք, ես ով եմ։ Դուք իմ հետ չհամեմատվեք։ Դեմոկրատները, որոնք 350 միլիարդ դոլար էին ծախսել այդ պատերազմի մեջ, այդ թիվն էլ է սուտ ասում, 69 միլիարդ է ծախսված, այդ թիվը հայտնի է, կոպեկ կոպեկ գումարը։ Այսինքն ինքը թվերն էլ է կեղծում, ամեն ինչն էլ է կեղծում։ Ինքը կարողացավ Պուտինին, շատ լավ գիտի, որ վախկոտի մեկն է, այս բան արեց, այս առաջարկով հանդես եկավ։ Հիմա Պուտինն էլ ինքը հանդես է գալիս որպես ժողովրդավար համաշխարհային, չգիտեմ ոնց ինքը կանի այդ։ Երևի կանի, կկանգնացնեն, նորից ուկրաինացիք կզինվեն, կհարձակվեն, ու սա վերջ չունի, որովհետև սա ռուս-ուկրաինական պատերազմը Խազարիա սարքելու նպատակով։ Զելենսկին գալիս է, ասում է՝ ես սիլ եմ քեզ, նրան սիլ եմ, սաղից սիլ եմ։ Կարա՞ք բան ասեք, պապաս ընդեղ է, պապան ով է, գիտենք ով է։ Այստեղի բիձեն չի։ Պապան ֆինանսա-ռազմական օլիգարխն է, որը բազմաթիվ դեմքեր ուներ։ Մի ժամանակ դեմոկրատական դեմքով էր, հիմա կդառնա միայն ռազմական դեմքով, վաղը մի ուրիշ դեմքով։ Խորքային պետությունը պարզվեց չկա։ Խորքային պետության գլխին կանգնած են մեր աստվածապաշտ փոքր ազգի ներկայացուցիչները։ Ամեն մի լակոտ այնտեղ մի միլիոն գազացու գին ունի։ Ինչ ուզում անում է։ Տրամպի աղջիկն է հրեայի հետ ամուսնացած, ու փաստորեն ինքը իր քրիստոնյա հալով դառավ խամաճիկ։ Սա շատ վատ վերջ կունենա, եթե Պուտինը զիջումները աննպատակ սենց անի։ Մանավանդ Տրամպը եկել է խոսակցության տարօրինակ հարցով, ռուսական գրաված տարածքներում գտնվող Զապարոժիա ատոմակայանի հարցով։ Այսինքն դա քննարկելիք հարց չի։ Մի ժամանակ Ղրիմն էին ասում հետ տու, հիմա կասեն ատոմակայանը հետ տուր։ Ատոմակայանը հետ տալու համար այնտեղ սահմանները, գրաված տարածքների սահմաններն են այլանդակվում, ու վերջ, այդ պատերազմը նորից կսկսվի, որովհետև եվրոպական եվրոչինովնիկությանը այդ դիրքերում մնալ անհնար է առանց պատերազմի։ Իրանք պետք է խնդիր ունենան, որ հավաքվեն, նստեն, այդ տարօրինակ վիճակ է ստեղծվել։ Ու եթե Պուտինը զիջեց, շատ վատ կլինի, սարսափելի կլինի։ Պարոն Հարությունյան, մի քանի անգամ այս թեմայով տարբեր այսպես դրվագներում խոսել ենք։ Դուք համոզված եք, որ ռուսները այլ տարբերակ չունեն, քան գերզենքի կիրառումը։ Բայց արդյոք դա լուծում է, թե չէ։ Ուրեմն տես, եթե այսօր գերզենքը իրենք գցեցին, կործանված են։ Բայց եթե այսօր ասեցին, էս է վիճակը, էս է պատերազմը, Պուտինը իրավունք չունի մանկապարտեզ գնա, բան անի, էս խոսա, այն խոսա։ Նա պետք է առավոտը կնոպկան սեղմի, միացնի հեռուստացույցը, ասի. «Այս պատերազմը այս պատճառներով ա եղել, այսքան ժամանակ ես չեմ ասել, այսօր ասում եմ»։ Դրված է Ռուսաստանի կործանման հարցը, որպեսզի այնտեղ մի քանի հոգի մնան իշխանության։ Դրանք համարժեք խնդիրներ չեն։ Մենք պաշտպանվեցինք մեր ռեսուրսներով, մարդկային ռեսուրսներով, հիմա չի հերիքում, արդեն էլ մենք մարդկային, հո մենք չենք փողոցներով մարդ բռնենք, ուղարկենք ռազմաճակատ որպես թնդանոթի միս։ Բայց մեր նախնիները սարքել են միջուկային զենք, ես խոստանում եմ, եթե այս ամեն ինչը շարունակվի, մենք ստիպված կլինենք գցել։ Աշխարհի ժողովուրդ, ոչ թե Տրամփ, աշխարհի ժողովուրդ, ես ձեզ զգուշացնում եմ, եթե մեր երկիրը շարունակի այս վիճակում մնալ, ես կգցեմ։ Այսօր ամսի էս ինչն է, վաղն էլ ես նույնը կկրկնեմ, մյուս օրն էլ կկրկնեմ, մյուս օրն էլ, մյուս օրն էլ, մի ամիս, ամեն օր։ Դրանից հետո հանգիստ կարա գցի այն շենքի վրա, որտեղ նստած է այդ կանաչ լակոտը։ Վերջ պատերազմին։ Ոչ մեկը իրան չի մեղադրի։ Բայց քանի որ այդքան պլոճիկը չունի, միգուցե ուղեղն էլ չունի, չգիտեմ, եթե հանկարծ ինքը ստիպված առանց զգուշացնելու մարդկությանը կիրառեց, մենք կընկնենք, մարդկությունը կընկնի հիստերիայի մեջ։ Որովհետև տեսեք, մենք քանի բան ենք անցել, Ռուբիկոն ենք անցել։ Ղարաբաղը մաքրվեց, ոչ մի ձայն։ Գազան ավիրվեց, ոչ մի ձայն։ Սիրիան կործանվեց, ոչ մի ձայն։ Ռուսաստանը այնտեղ մտել է արյունարբու իր սլավոն եղբայրների հետ պատերազմի, ոչ մի մարդկային ձայն։ Այդ քննարկումը գնում է մաս մեդիայում, բայց քննարկում չկա մարդկային։ Մարդկային քննարկում պետք է լինի, թե մենք մարդ ենք, բնությունը մեզ ա կերտել որպես վերջի բանական արարած, մենք պարտավոր ենք այս մոլորակին տեր կանգնել։ Մոլորակից դեմ մենք Մասկի ասածով չենք կարող գնանք Մարս։ Մարսը հա որպես հետաքրքրություն փող ունես, թալանել ես փողը բիրժաներով, գն մի երկու խելառի վերցրու, գնա Մարս քո համար տեսի այնտեղ ինչ կա, չկա, եթե քեզ այդ հետաքրքրում է։ Բայց մարդկությունը չի կարող Մարս գնալ։ Այս մոլորակը մերն է, մենք չենք կարող այստեղ միջուկային ռումբով բոլորս հարցերը լուծենք։ Ռուսաստանը ուզում է լուծի, մի մարդու հարց է լուծում։ Մի սրիկայի, որը ժամանակակից իշխանությունն է աշխարհում տես դառել։ Բայց Հայաստանը մի Նիկոլա, Ռուսաստանը մի Պուտինը, Ադրբեջանը մի Ալիևա, Թուրքիայում մի Էրդողանը, Ֆրանսիայում մի Մակրոնը։ Սա տարօրինակ աբսուրդ է։ Իշխանության վերին դիրքի ու երկրորդ մարդու միջև տարածությունը անվերջ է։ Մի մարդ, ամեն երկրում մի մարդ գոյություն ունի։ Թե ոնց հասան, անունն էլ դրել ենք դեմոկրատական։ Պուտինն էլ է, չէ, դեմոկրատական ընտրություններով ընտրված։ Այսինքն ընտրություններով ընտրված մարդը դառել է բռնապետ բառը շատ քիչ է։ Ներկա իշխանությունները դրանք դահիճներ են մարդկության գլխին։ Որոշները իրենց ազգի, Նիկոլը մեր գլխին է։ Մեծ բաները, դահիճները մարդկության գլխին են։ Ռուսաստանն իրավունք չունի այդ պրիմիտիվ պատերազմին, եթե ինքը զենքն ունի։ Բայց զենք ինչի համար է սարքվել։ Դու հասկանայիր, թե զենքը որ սարքում են առաջ սովետի ժամանակ, երկճամբար աշխարհում, ամեն մեկը սկսեց միջուկային ռումբ սարքել, ամերիկացիք գցեցին, ցույց տվեցին Ճապոնիան։ Դրանից հետո մարդկությունը, երբ որ զենքը սարքեց, խնդիրը պետք է դներ, պետք է դրվեր միջուկային ձմեռ հասկացողությունը որ կա, այս պայմանները մենք ուրիշ ձևով պետք է մոտենանք հարցերին։ Մենք պետք է հասկանանք, թե միջուկային զենքի պայմաններում կոնֆլիկտների լուծումները որոնք են։ Մենք պարտավոր ենք գտնել կոնֆլիկտների հիմքերը, ակունքները, ամեն մեկին իր ասածը տանք։ Չի կարելի, չէ, բաժանվել երկու ճամբարի, արևմտյան ճամբարը հաչա, որ Ռուսաստանը հարձակվել է գրավել, ոնց է հարձակվել, 14 թվից բան էին անում, ռմբակոծում էին Դոնբասը։ Chocolate is a drink made from cocoa powder, milk, Alexa, and stop. Sugar, heated until chocolate is dissolved. Alexa, It can be stop. Served warm or cold. Hot chocolate is a popular Alexa. drink in Stop. Այսինքն, այս հարցերը պետք է հրապարակային քննարկման դուրս գան, բարի։ Սա թղթակիցների հարց չի, քաղաքագետների հարց չի, առաջի դեմքերի հարց է եւ ժողովրդի հարց է։ Ժողովուրդը պետք է իր ղեկավարներին ստիպի հաշվին նստեն մոլորակի եւ մարդկության ներկա խնդիրների հետ։ Տրամպի խնդիրը մոլորակի խնդիրը պետք է լինի, ոչ թե իր անձնական ամբիցիաների խնդիրը կամ Մասկի խնդիրը, որը իր երեխու վախում է, ուրիշ ձևի վախում է ներկա։ Մենակ երեխու հետ է գալիս դուրս։ Թշնամություն է կուտակել իր հանդեպ։ Պարոն Հարությունյան, շատ էսպես հետաքրքիր արձանագրում արեցիք, իրականում այո, այդ աշխարհում եղած առաջնորդները իրենց երկրներում միակն են, այսինքն իրենցից հետո որևէ մեկը չկա, իրենցից ներքև, հա, թեկուզ իրենց թիմերում, Եւ այո, ես կարծում եմ բռնապետերը ավելի չափավոր էին, քան սրանք։ Հիմա տեսեք, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի օրինակով, հա, այնպիսի բաներ է անում, որ չգիտեմ բռնապետերը կարող են այդպիսի բաներ անել, ու այնպես է դա սղացվում ժողովրդի վրա, ժողովուրդն էլ այսպես մի մասը ոգևորվում է, մի մասը քննարկում է, մի մասը ուրիշ բան անում։ Ու նույնը Զելենսկին, տեսեք, մի քանի 100,000 մարդ է սպանվել, դուք կադրերը վստահ, այո, դուք կադրերը վստահ եմ տեսնում եք, այսպես 4, 5, 10 ժողովրդական խոսքը բուղաներով, հա, ցլերով հարձակվում են փողոցում անցնող տղամարդկանց վրա, բռնում տանում են պատերազմ, ծեծելով, ջարդում, այսինքն ժողովուրդը չի ուզում պատերազմել, բայց այդ մի հոգի շարունակում է պատերազմի որոշում կայացնել։ Ու չկա կանգնեցնողը, չկա, այսինքն ժողովուրդները մի տեսակ, սա վախի դրսևորում է, պարոն Հարությունյան, թե ինչ է։ Դա գիտության առաջին հերթին։ Այսինքն ինչու են բոլոր, գրեթե բոլոր երկրներում հասարակությունները դարձել մի հոգու գերիներ։ Ես ասեմ, տգիտության։ Գալիս ես, երեխուն տանում են դպրոց, մայրենի լեզու են սովորացնում, թվաբանություն, երեխային դու թվաբանություն չգիտես, հիմարի մեկ բան, առարկա չգիտես, քեզ վատ պահեցիր։ Առաջի դասարանից մարդուն պետք է սովորացնեն մարդ լինելը։ Ինչ է մարդը։ Ինչով է տարբերում կենդանուց, կապիկից, հասարակական մարդը, ինչ է ղեկավարը։ Դրա համար ես գիրք եմ գրել, հիմա փորձելու եմ ռուսերեն տպագրել, տալ չեղավ հայերեն կտպագրեմ։ Ես հայերեն էլ ունեի այդ գիրքը տպած, որտեղ բացատրում ես մարդու ակունքները։ Եթե մարդը չգիտի, թե ինքն ով է, ինչ է, ինքը չգիտի պետությունն ինչ է, չգիտի Նիկոլը ոնց գոյացավ։ Հային հարցրու, Նիկոլը ոնց գոյացավ, կասեն բանը բերեց, Սերժը բերեց։ Նախ Նիկոլը Սերժը չի բերեց, Նիկոլն ինքն է եկել, ինքն այդքան ուժեղ էր, որ կարողացավ այս պայմաններում, երբ որ իշխանությունը կեղծ պատվանդաններով ես բարձրանում, կեղծ աստիճաններով ես բարձրանում, 1, 2, 3 թռավ ամենավերին աստիճան։ Նիկոլը ինքը անձնապես հաղթեց բոլորին։ Ընտրությունները մեխանիզմ էր, որով ինքը հաղթեց։ Եթե ընտրությունները չլիනෙին, ուրիշ մեխանիզմ էր, ուրիշ մեխանիզմով, եթե կարողանար այդ մեխանիզմի սկզբունքներով գնար, էլի կհաղթեր։ Օլիգարխը, փողատերը ոնց է դառել այդ վիճակին։ Ինքը անձնապես կարողացել է խելքով, ֆիզիկապես, իր ունակություններով հաղթել, հասնել դրան։ Դրա համար ներկա մարդկությունը, եթե տեսնում է, որ մի մարդ իր հարցերն է որոշում, ինքը ակունքը պետք է հասկանա, թե ոնց է եղել, որ մի մարդը դառել է իր ճակատագիրը որոշողը, իր կողքինների, հարյուրավորների, միլիոնավորների, միլիարդավորների ճակատագիրը որոշող։ Դա անգրագիտությունից է, քաղաքագիտական անգրագիտությունից է։ Անգրագետը չգիտի, որ ինքը պարտավոր է փողոցում ոչ թե փախնել իրեն բռնող բանակ տանողից, այլ ինքը պարտավոր է տանը կենցաղում քաղաքացի լինել, որ չթողի Զելենսկիներն ու Նիկոլները գան իշխանության։ Ինքը պետք է իր բարեկամի, իր ծանոթի հետ նստի, ասի՝ լակոտ, դու երբ որ մի խելոք ստատուսի տակ էշություն ես գրում, դու իմ հերն ես անիծում։ Տգետ, դու 2 անգամ 2-ը գրում ես հավասար է 7 միլիոնի։ Դու խաղ չես անում։ Դու այս վիճակն ես սարքում խեղկատակային։ Խնդիրը դրանն է, բարեջ ջան, մարդիկ ամեն մեկը չեն գիտակցում, որ լսեք, Նիկոլն եկել է, ինձ հաղթել է որպես մարդ։ Այդ արժանապատվությունը, որ ես Նիկոլին եմ պարտվել, չկա հայի մոտ։ Ինքը չի հասկանում, որ դու էլ ես մարդ, գնայիր դառնայիր Նիկոլ, Նիկոլի տեղ, ոչ թե Նիկոլ։ Դառնայիր, ձգտեիր թագավորության, իշխանության լավություն անելու, ոչ թե թալանելու ու դավաճանելու։ Այդ հարցը Եվրոպան, 500 միլիոնից Եվրոպան դառել է Մակրոնի խամաճիկը։ Մակրոնն է որոշում, գիտես, ֆրանսիական ատոմային միջուկային զենքը սարքի մյուսների համար հովանոց թե չէ։ Սա մի քիչ լուրջ չի, չէ՞։ Ինչի Ֆրանսիա 60 միլիոն ֆրանսիացիք չեն ասում, մի քիչ տարօրինակ վիճակ է ստեղծվել։ Մեր միջի անարժանը դառել է մեր տերը։ Ո՞րն է մեր պրոբլեմը։ Ինչու՞մն էր մեր սխալը, որ սենց եղավ։ Հայաստանի 2-3 միլիոնը չեն, այդ հարցը ինչի չեն տալիս։ Լավ, Սերժ, Ռոբ, թե որն է բերի արա, կարևոր չի, Սերժը խի եկավ։ Լավ, Նիկոլը սրիկ, Սերժը խի եկավ։ Բա մի հատ ձեզ հարց տվեք, թե ճմրթածը խի եկավ։ Դու մեղավոր չէիր, որ ինքը եկավ։ Ամեն մեկը ինքը իր կյանքի ճակատագրի պատասխանատուն է։ Ես հասկանում եմ, Գազայի ժողովուրդը չէր կարա այդ մակարդակին հասած լիներ, խիտ էր ապրում, հազիվ իրար գլուխ էին պահում։ Բայց լենուբոլ երկրներ կան, հարուստ մարդիկ կան, միլիարդ ունեցողներ կան, 10, 100 միլիարդ, լիքը կան, միլիոնատերեր կան։ Բա այդ բացի ուտել խմելուց ու պոռնկանոցներ հաճախելուց ուրիշ բան չեք անում արա դուք։ Մի հատ ձեզ հարց չեք տալիս, որպես մարդ, աշխարհում որ ծնվել եք դուք, անելիք չունեք։ Հիմա կողքից կասեն, հələ տես մեծ-մեծ ինչ դուս ա տալի, չէ՞, բարի ջան։ Ու այն մյուսը հանգիստ կհանդուրժի այդ կողքինի այդ մեծ այդ ասածը քֆուրը իմ հանդեպ։ Մենք սոցիալականությունը կորցրել ենք, մարդկայնությունը կորցրել ենք, հարցերը խորը քննարկելը կորցրել ենք, բայց մի գոռու, որը մի էշություն կասի, հա, ինքն ասեց։ Սա մարդկային չի, դարին համապատասխան չի։ Այդ չինական մութ գործարաններին, որտեղ ռոբոտներ են աշխատում, վայել չի։ Դե պարոն Հարությունյան, մենք գոնե մեր հասարակությունը հասել է այնտեղ, որ հարյուր հազարներով լսում են կոֆեի բաժակ նայողների դոգին, որը մարդկանց կանանց բան ներքնաշորերից դուրս չի գալիս, Միացյալ Նահանգներում նստած այնտեղ մի մեկը կա տարօրինակ ազգանունով։ Դրա հիմար վերլուծությունները, որ Տրամպը չի ընտրվելու, զրոյական շանս ունի ընտրվելու, այս վիճակից, օրինակ, նաև ամփոփելով մեր զրույցը, նաև երգը, ես միտեղ կարելի է ժողովրդին մեղադրել, բայց մյուս կողմից չես էլ կարող մեղադրես, որտեղ ժողովրդի ականջներն ու գլուխը այնքան աղբով են լցնում, որ մարդիկ պիտի խելագարվեն ուղղակի այս ամեն ինչից։ Բարի ջան, այսքան ժամանակ խոսում ենք ու մեր խոսակցությունը երևի 100-երորդն ա, 150-երորդն ա, չգիտեմ քանի հատ ենք խոսացել։ Մենք չենք կարողանում այդ բարիերը անցնենք, մեզ լսելի դարձնենք։ Սենց է, կամ ես հիմար եմ, շատերը կասեն իհարկե հիմար ես։ Եթե երկրորդը չի գալիս, ասում ես խելոք եմ, հիմար ասողը հաղթում է։ Խնդիրը դրա մեջ է, մենք քանի անգամ ասել ենք, մեզ հասկացողները պետք է արձագանքեն։ Հանրային միջավայր փոխելու, կարծիք փոխելու համար պետք է մեզ հասկացողը, երկրորդ մարդը ինքը տիրություն անի մեզ, ինձ, իրեն։ Եթե ինքը գտնում է, որ ինքը ասելիք չունի, մեզ հասկացողը գտնում է, որ ինքը ասելիք չունի, ուրեմն ինքը արժանի է գենոցիդվելու։ 10 հոգուց կարա նոր իրականություն ստեղծվի աշխարհում, եթե 10 հոգին կարողանան կողքիններին բացատրեն, որ լսեք, խնդիրները այնտեղ են, ստեղ չեն։ Էս մեծ դաշտն է, խնդիրների դաշտը, քու տեսած փոքրը չի։ Նեթանյահուն հենց այնն չավիրեց դրանց։ Նեթանյահուի ավիրման համար պայմաններ ստեղծվեցին։ Ղարաբաղ կար, Ալիևը դա, Ալիևը այդ չափն անցավ, ստեղծեց։ Նեթանյահուի ստեղծածի վրա մի ուրիշ բան կկատարվի շատ ավելի սարսափելի։ Զելենսկու ստեղծածի վրա շատ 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 ավելի սարսափելի ենք եկել այսօր կանգնել։ Այդ 1 միլիոն զոհը, որ Ուկրաինայում եղել է, դրանք մենակ զոհ չեն, դրանք օրինակ են մյուս հրեշների համար հետագայում իրենց անելու։ Ինչ ա եղել, 1 միլիոն այնտեղ կոտորեցին, ոնց որ Հիտլերը կոտորեց, հայերին կոտորեցին։ Ժամանակին ասել էր, չէ, հայերը ցեղասպանությունով ա հիշում։ Ով ա հիշում։ Հիմա էլ այս 1 միլիոնը ավիրվեց, այս քաղաքներն ավիրեցին, ու Պուտինը չի ասում, լսեք, ես հո չեմ կարա Ուկրաինան վերածեմ Գազայի պես անապատի, բայց վերածում է։ Ու կողքից ռուսները չեն ասում, լսի, դու մի հատ անասուն վերացնելու համար դու այս քաղաքներն ես վերացնում, միլիոնով զոհ ես տալիս։ Դու հասկացի, դու հաղթելու մեջ չի խնդիրը, ճիշտ հաղթելու մեջ է խնդիրը։ Սխալ հաղթել էլ կա, չէ՞, բարի։ Ուկրաինացիք հենա դամբան տրաքացրեցին Դնեպրի վրա, ներքևի սա գյուղերը վարի գնացին։ Դա հաղթանակ է։ Ամեն պահ իր ճիշտ անելու հարցն ունի։ Մարդ ես քթի այդ պահի ճիշտը։ Մեկը կարող է շատ ճիշտ ասի, մյուսը մի քիչ ճիշտ ասի, մյուսը սխալ ասի։ Քու պարտավորությունն է ճիշտ ասողին սխալ ասողից պաշտպանել։ Գոնե այդքանն արա, մարդ ես։ Այն մեզ լսող ցանկացած մեկը, որ լսում է ու հասկանում է ինչ ենք ասում, ինքը պարտավոր է, առաջ ասում էի, որ քաղաքացի ես դա արա։ Հիմա քաղաքացու հարցը արդեն լրիվ հետին պլան է, մարդկության հարցն է դրած։ Մարդ ես, քո երեխային, քո սերունդները պետք է ողջ մնան, դրանց խաթեր արա։ Ճշմարտությունն ասա։ Չէ, ինչ ես ասում, դու բա Պուտինը խի հարցակ։ Կարես խոսած, խոսած տարիներով, ինքը նորից նույն էշ հարցը տա։ Գիտելիք չի դառնում ինֆորմացիան հայերի մոտ։ Ու նաև ուրիշների մոտ էլ։ Հասկանում ես, մի հարցը երբ որ պարզաբանեցիր, չի կարելի այդ հարցը նորից հարցականի տակ դնել։ Գիտություն աշխարհում չէր լինի, եթե բոլոր հարցերը մնային նույն մակարդակի։ Հարցի լուծումից հետո մյուս մակարդակն է գալիս։ Դու իրավունք չունես նորից հետ գնալու։ Հետ գնացիր, տուր գլխին սատկացրու այդ անասունի, որովհետև ինքը չի թողում, որ դու մտածես։ Մաթեմատիկա կա, հետո կա հանրահաշիվ, հետո կա բարձրագույն մաթեմատիկա, հետո կա դաշտերի տեսություն, S, N, N։ Գիտությունը գիտության վրա է, գիտելիքի վրա գիտությունը առաջ գնում, առաջ գնում, առաջ գնում։ Աշխարհի քաղաքագիտական գիտելիքը զրո է։ Չես կարող փոխել, որովհետև այդ ներքևի ձեռից, տակից, ոտից քաշող անասունները առաջ են գալիս, ասում են, չհասկացանք, դու ով եղար, որ սես բան ասես։ Ես եմ էս աշխարհի տերը իմ տգիտությամբ։ Ոչ մի խելոք մեջտեղ չկա, բոլորին կսպանեմ։ Էս սպանեք, կերեք, մեղավորը խելոքն է։ Բարի ջան։ Անխելքը ինքը չի հասկանում, ինքը ինչ մեղք ունի, այդքան է բնությունը իրան տվել։ Բայց ով որ հասկանում է ու լռում է, նա է մեղավոր։ Ու ինչի եմ զայրացած խոսում, վաղը մտնելու են Հայաստան։ Երկու կողմից։ Քննարկում են, թե ռուսն է դավաճանած լինելու այդ հարցում, Նիկոլը թե Ալիևն է նագլի։ Բայց ոչ մեկը չի քննարկում, որ ինքն է մեղավոր։ Որ գենոցիդից 100 տարի հետո ինքը թույլ տվեց, որ Սովետի կործանումից հետո իշխանությունն անցնի կատարյալ անասունների ճիճուների։ Այդ ոնց Բելառուսը դառավ միջուկային երկիր։ Ոնց Ղազախստանը, միջինասիական երկրները բարգավաճեցին։ Կիրգիզստանը 60 հատ սամոլյոտ ունի, ինքնաթիռ ունի, Ադրբեջանը չգիտեմ երևի հարյուրներ ունի։ Նիկոլ, այդ ոնց եղավ Նիկոլին մի հատ անձնական Նիկոլի կնգա սամոլյոտ մնաց այս երկրում, ինքնաթիռ մնաց։ Մի հատ հարց տուր քեզ անասնականի հասած ընկեր, հայ ընկեր։ Էս խիզեն չանեցիր, հա։ Էս ավիրումները որ եղան, խիզեն չանեցիր, հա։ Գործարանում բան որ չկար, մի քիչ հասկացող չկար, գլխավոր ինժեներ, դիրեկտոր, մեկը չկար էս երկրում, պոլիտեխ, համալսարան մի բան ավարտած, որ ասեր հələ կայն է կարա։ Անասուններ էսով եք դու կարա։ Իմ միջավայրը մխտրող տականքներ։ Մուկը, որ եկավ, ասեց, լսեք, քաղաքականությամբ զբաղվելու համար խելք պետք չի։ Մեկը չկար ասել, մուկ, հասկացի, դու պահեստապետ ես, դու որ եկե դառել ես Գերագույն խորհրդի նախագահ, դա իմ մեղքն է։ Ես եմ մեղավոր, որ դու այնտեղ ես։ Այսինքն Հայաստանը դառել է աշխարհի մանրակերտը, աշխարհը հիմա Հայաստան է ինչ որ առումով։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես Չեստան զրուցում էի Արա Հարությունյանի հետ։ Տեսություն, կհանդիպենք։